Առավել մatcheli է դառնալու ողարտանյութը՝ վառելիքի՝ ցյուղ տեխնիկան եւ սերմերը, սուբսիդավորվելու են ցյուղական վարկերի տոկոսադրույքները։ Առնվազն 3 անգամ ավելացվելու են ջերմոցային տնտեսությունների տարածքները։ Ցյուղական դպրոցների եւ ճանապարհների շինարարությունն ունենալու է առաջնահերթ ֆինանսավորման կարգավիճակ։ Փոքր եւ միջին բիզնեսի համար ձևավորվելու է parzetsvats հարկային դաշտ։ Առաջին անգամ կառավարությունը նպատակաուղված տեխնիկական եւ ֆինանսական օժանդակություն է տրամադրելու սկսնակ փոքր եւ միջ Հայահաղթիների կենսաթոշակային կൂട്ടակային հաշիվների միջոցները պետությունը կրկնապատկելու է հետևողականորեն շարունակվելու է կենսաթոշակների բարձրացման քաղաքականությունը իրականացվում է սոցիալական բնակարանաշինության ծրագիր, որը նախատեսում է նաև մաճելի վարձակալական հիմունքներով բնակարաների տրամադրում անապահով խավերին Երաշխավորված նվազագույն իննամյա կրթությունից անցումը կատարվելու երաշխավորված անվճար 12 ամյա ներառյալ մասնագիտական կրթությունը անապահով խաբերի համար կրթությունը դառնալու է անվճար ներառյալ բարձրագույնը յուրաքանչյուր առաջին դասարանի աշակերտի դրամադրելու են անվճար համակարգիչ վերանայվելու է բուհական ընդունելության համակարգը աստիճանաբար վերածնելով ընդունելության քննությունները Աստիճանաբար ներդրվելու է բժշկական ապահովագրության ինստիտուտը։ Շարունակվելու է մարզային բժշկական հաստատությունները վերակառուցելու և վերազինելու ծրագիրը։ Կառավարությունը ուժեղացնելու է պետական վերահսկողությունը շրջակա միջավայրի պահպանման նկատմամբ։ Խստացնելու է ընդերքի շահագործման, ինչպես նաև բնական ռեսուրսների վերականգնման ու վերարտադրության նկատմամբ վերահսկողությունը։ Բացառվում են Երևանի կենտրոնում Մայրաքաղաքի Պատմությանն ու Նկարագրին անհարիր կառուցապատումները։ Պետական պատվերի տեղադրումը նպաստելու է երաշխության ֆիլմերի թատերական ներկայացումների հերոստա սերիալների միջոցով ազգային եւ համամարտկային արժեքների տարածմանը։ Երիտասարդ նորապսակները ստանալու են արտոնյալ վարկեր բնակարան ձեռք բերելու համար։ Երկու երեխա ունեցողներն ստանալու են 1 միլիոն դրամ երրորդ եւ չորրորդ երեխայի համար եւ 1.5 միլիոն դրամ հինգերորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծնվելու կապակցությամբ։ Մինչև 10 տարեկան երեխաների բուժումը այդ թվում հիվանդանոցային լինելու է անվճար։ Մեծացվում է սփյուրքի ներգրավվածությունը մարդկային կապիտալի զարգացման գործընթացում։